Հատկապես այսքան զոհերից հետո մենք պետք է ստեղծենք նոր ընտանիքներ, եւ ես խոստանում եմ, որ առնվազն 3 տղա եմ ունենալու։ Խոնարհվում եմ բոլոր զոհերի առաջ եւ հույս ունեմ ինձ ճիշտ կհասկանան բոլորը։ Հայկական ընտանիքներ պետք է ստեղծվեն Արցախում։ Հեսան զինվորական համազգեստով է հարսը Արցախի ավանդական գլխազարդով։ Հովանեսի ու Մարիամի հարսանիքը Լեռներում է Շուշիի վիրավորված, բայց կանգուն տաճարում։ Չգիտեմ որքանով է մեր ասելիքը ուժեղ, չգիտեմ որքանով է տեղին, բայց ուզում եմ ասել, որ մի հետաձգեք ամուսնությունները ձեր, որովհետև մենք արդեն 700-ից ավելի զոհ ունենք եւ այդ նոսրացած շարքերը պետք է անպայման վերականգնենք։ Դուք համաձայն եք, որ բոլորը վկա լինեն ձեր տված խոսքին։ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցու մաղոթքներն ու պատարակները չեն դադարել, այս շաբաթ ողջացին նաեւ զանգերը։ Հորդորեցի ուրիշ եկեղեցի գնալ Ստեփանակերտում, թե քուզ կամ գործող եկեղեցիներ, որտեղ վիրավորող չի եկեղեցին, բայց նրանք համառորեն ստիպեցին, որ չէ, այստեղ են կզում, այստեղ են ուզում, թող ավելի լավ, հիմա թող սա էլ իր խորհուրդն ունի, սա էլ իր հաղթանակի խորհուրդն ունի։